And his opponent in the blue corner, representing Croatia, Lovro Pavcic. Բարեկամներ, Կիսա Եզրափակիչ վերջին մենամարտն է եւ մենք հաղթանակ ենք սպասում 92 պլյուս կիլոգրամ քաշային Ալբերտ Հարությունյանից, որի մրցակիցն է խորվատ Լավրո Պավչիչը։ Մեր մարզիկը առաջին մենամարտը անցկացել է օրեր առաջ, նոկաուտով հաղթել է մրցակցին եւ այսօր փորձելու է նվաճել Եզրափակիչի ուղեգիր։ Մրցակիցը բավականին բարդ մրցակից է, լավ հաղթանակներ է տոնել միջև Կիսա Եզրափակիչ տանող ճանապարհը։ Round 1. Ուսումնասիրում են ամեն դեպքում մրցակիցները 1-1-ու։ Իդե պետք է նշեմ, որ Ալբերտ Հարությունյանն էլ բավականին հարվածների հետ իրապետում։ Բայց ինչպեսի հարված։ Բայց մենք տեսանք, թե ինչ արեց նախորդ մենամարտում Հարությունյանը, մեկ այլ բարձրահասակ բռնցքամարտիկ եւ մրցակիցը տապալված էր գետնին, ընդ որում առաջին մենամարտն էր հայ բռնցքամարտիկների, որը ավարտվեց նոկաուտով, դա մրցումների մեկնարկային օրն էր։ Հասնում է ձախ կողային հարվածը մրցակցին։ Արամ, հնարավոր է նոկաուտ գրանցվի այստեղ։ Ես կարծես թե մեր մարզիկը գնում է դեպի դրան։ Հիշենք, որ նա նոկաուտով, ընդամենը 10 վարկյանի ընթացքում նոկաուտով հաղթող հաշվեց եւ գնում է դեպի դրան ծանր ձեռքի հարվածների հետ իրապետում։ Այո, այո, սիրում է մեր ձամարտը, սիրում է աշխատել մոտիկից մրցակցի հետ, կարողանում է լավ դուրս գալ փակ դրությունից, տեսեք, կանալով, նայելով, գրագետ մտնում է հարվածում։ Ամբողջ թիակով փորձում է կտրուկ կենտրոնանալ մի ձեռքի վրա, ամբողջ հարվածը կենտրոնացնում է մեկ ձեռքի վրա։ Իդեպ այս ծանր քաշների մենամարտերը շատ բարդ են լինել, այս մենամարտի ամենից բարդ է, շատ լավ մենամարտ է, լավ մարդ։ Լսեք, փակ կեսպասքում է մրցակցին ձեռքի Աբո, աբո են գորում։ Աբո, աբո, այո, հա։ Ալամ, չգիտեմ, ես զգում եմ, որ Ալբերտը լինելու այն մարզիկը, ով հայտնվելու է Եզրափակչում, ես արդեն զգում եմ դա։ Տա աստված, դա կլինի մեր 4-րդ մարզիկը։ Մի պայմ խոսքից հետո ես անընդհատ հասկանում եմ, ասում եմ, հնարավոր է մրցավորները էլի անցնեն իրենց կեղտոտ գործին, բայց նա շատ լավ է մենամարտում, շատ գեղեցիկ մարդ է ցույց տալի։ Եվ մնացել է 2-3 մարդ։ Եվ պարտվեց առաջին ռաունդը։ Միավորները միանգամայն բոլոր մրցավարները 10-ով հաղթանակը շտել են մեզ։ Նշանակում է, որ Ալբերտ կրկին կհայտնվի։ Լավ է գնում ամեն ինչ։ Դա աստված, մենք գերծանր քաշային կարող ենք։
tenis. Ușurinalu forțune celeng. Nahort Așvari arătăm. Poch champion. Hetevițel. Mart of Arteris Met. Asmer. Voriți. Cine mena martne vor, iete ahtanak tonen gnunan seconds what artsunk ch'e 2 3 oski menk zgum en vor unenalu enk ta astvats anhamber spaselu enk amen depkum avane shat lav hnaravorutyun uni David he bolor vrnskam artiknen el unen ait hnaravorutyun voske medal nvachelu unein ayo mer mnatsats tghanern ovker mrtsavorneri skhal voroshman patch Եվ ձեռք բերեցին բրոնզե մեդալներ։ Կեցես Ալբերտ, կեցես, կեցես, շարունակիր այդպես։ Փակ գտնվել շատ գեղեցիկ դասական բոքս է ցույց տալիս։ Իմիջալոս մրցակիցն էլ շատ անհարմար մրցակից է, փորձում է քանդող հարվածներով բացել մեր մարզիկի պաշտպանությունը, բայց տեսեք, ինչպիսի հարված էր, եթե կպներ այս օպերկոտը Vastahesnum, Horvat, Brânsca Martiki, Gluha, ce mai are de rum. Mel Marzikin este pe SETV-ul, iar pe CES-a Sivona Brânsca Martiki. Ita, vedea că chide, Arta Knapes, e naime, sine sunt cu kilogram ca și în carcum, Mel Mius Brânsca Martikin, ta pavoluțiun ca vor na avelit zanere ca Albert Weitz, amende cum asta e rebutit zanere, vă score, iscalvas nendel, ceapit și atujef. Da, Arkianum knockout. Mincea nu mă. Începe, spasem că au înspus și Harvard. La vei așa tu mai spaidruțam, viecror raundi avartin, meclopex, sambarkian. Lasă-mi ciume, Aram. Aio, այս քաշի համեմատ իհարկե ես շատ լավ է շնչում, շատ լավ է քայլում։ Տեսեք, փակ կեցվածքով մրցակցի ոչ մի հարված հիմնականում չի հասնում նպատակին։ Էներգիա է ծախսում մրցակից, իդեպ չստացված հարվածներն ավելի շատ էներգիա են խլում, քան միավոր բերած հարվածները։ Եվ ես նկատում եմ, որ մարզիչներին լսում եմ, մարզիչներին տեսնում եմ, երբ քիքում սկսում եմ դեպի մարզիչները եւ ական Kirov տեսնում է ինչ է պետք հատեսեք այս պայդրությամբ էլ տեսնում ենա Տեսնենք ինչպիսի աշխատանք տեսնեք ինչպիսի հարվածաշարով փորձեց բացել մրցակցին եւ նայեք ինչ ամուր зерկերով պահում է գլուխը Այստեղ մեկ փոքր հարված հասավ նպատակին իհարկե լիարժեք չէր այդ հարվածը բայց այո Արամ ես ուզում եմ Միասին կոչ անենք մեր բոլոր հերոստատիտողներին, օգտեմ մարդիկին Եվրոպայի եզրափակիչ փուլին, նրանց աջակցությունը, նրանց մուտքը դեպի զբոսյուները դեպի շատ է օգնելու չեմպիոններ։ Այո, եզրափակիչի մասնակից ամեն հավանականությամբ կունենք, մենք թե ինչպես կլ դանդաղ մյուս ընթացքը, նա տվել են մրցակցին ռոչնի լուսանք մեր բրոնզկամարտիկը կհասկանա ինչ անել պետք է ճիշտ հուշել պետք է հասկանել որ շատ էս հարվածներ վաստողում ամեն դեպքում ըստ երևույթի մրցավարները գտան որ հարվածներն ավելի դիպուկ էին Փարկասո գոնե 5-0 չտվեցին այո Փարկասո Second Sal. Հիմա ճիշտ է հուշում Բրոնզկամարտի Հայաստանի Ֆեդերացիայի նախագահը, դիր ինչ ունեց, դիր ամբողջ ուժերը. Round 3. Ամենաբջրորոշ ռաունդը եւ բջրորոշ մարկը ապավել 4-րդ եզրափակիչը պետք է շարժվել առաջ Ալբերտ չխնայել քեզ պետք է
Garantin line lagă. Zah, mărțacit zah pogaină dipap. Mărțacit să poțume nu-i în halua să cărcăne. Այստեղ պետք է շաղունակի, պետք է գոնը 5-0 չպարտվել։ Հոգնած է, հոգնել է Ալբերտը։ Այո, մրցակից ակտիվ է սկսել աշխատել։ Ռաունդն է շատ որոշիչ ռաունդ։ Որոշելու է եզրափակիչ փուլ մտնել։ Լավ հարված է, լավ հարված է, որը հասավ նպատակին։ Ալա մրցակիցը լավ է մենամարկում։ Ակտիվ է։ Ակտիվություն։ Հոգնել է Ալբերտ Հարությունյանը։ Այո, վճռորոշ ռաունդում հոգնածությունն իրեն ասում է։ Այժմ պետք է դնի ամեն ինչ ինչ որ կարող է, գնա Ալբերտ, շարժվիր առաջ, հարվածներ է պետք, հնարավորին է շատ, այ այսպես, մեկ, երկու, երեք, այդ վերջի 10 վարկյանը, պետք է ավարտել գեղեցիկ, այ այդպես. Ավարտվեց բարեկամներ, եմ մարդ Մրցաշար այս մարտով տեսնենք ինչպիսի արդյունք են գրանցել մրցահարները և բոլորի կոչ ենք անում մայսի 3-ին ներկա գտնվել մի կարդում համալիր, եզրափակիչ փուլն է տեղ ունենալու, աղջիկների և տղաների սիրողական բռնցքամարտի Եվրոպայի առաջնության։ Ladies and gentlemen, the winner of this bout by split decision is the boxer from the blue corner, Lovro Pavčić, Croatia. Dear ladies and gentlemen, this is all for today. Thank you very much. And see you tomorrow.